Մաթեմատիկա 2-րդ դասարան դաս 26։ Երկարության չափումը՝ մետր։ Կարտա չափումների արդյունքները։ 40 սանտիմետրը հավասար է 4 դեցիմետրի։ 64 սանտիմետրը հավասար է 6 դեցիմետր 4 սանտիմետրի։ 100 սանտիմետրը հավասար է 10 դեցիմետրի, դա էլ իր հերթին հավասար է 1 մետրի։ 100 սանտիմետրը 1 մետր է։ Իշիր 10 սանտիմետրը 1 դեցիմետր է։ 100 սանտիմետրը 1 մետր է։ 10 դեցիմետրը 1 մետր է։ Վարժություն 157։ Տղաներից ով է ամենաբարձրահասակը։ Ամենաբարձրահասակը Արամն է։ Նրա հասակը 1 մետր 20 սանտիմետր է։ Վարժություն 158։ Սկավառակի netman արդյունքները գրված են աղյուսակում։ Մրցույթում որտեղն է գravel երեխաների յուրաքանչյուրը։ Աշոտի նետած գավառակը 28 մետր է ընկել, Մասիսինը 18, Կարենինը 25, Սունենինը 21։ Առաջին տեղում Կարենն է, նա ավելի հերոյեն է դելս գավառակը։ Երկրորդ տեղում Աշոտն է 25-ից հետո 24 մետր է նետել, երրորդ տեղում Սուրենն է 21 մետր արդյունքով եւ չորրորդ տեղում Մասիսին է 18 մետր արդյունքով աղջիկների մոտ Աննան ետելե 20 մետր, Լալան 21, Անին 17, Սուսաննան 19։ Առաջին տեղում Լալան է 21 մետր։ Երկրորդ տեղում Աննան է 20 մետր։ Երրորդ տեղում Սուսաննան է 19 մետր, իսկ չորրորդ տեղում Անին է 17 մետր։ Գարժություն 159։ Համեմատիր։ 70 սանտիմետրը մեծ է 30 սանտիմետրից։ Քանի որ վարժության մեջ ճապմար միավորները երկու կողմերում նույնն են, հետեւաբար պետք է նայենք թվին։ 63 սանտիմետրը հավասար է 63 սանտիմետրին։ 99 սանտիմետրը փոքր է 100 սանտիմետրից։ 5 մետրը փոքր է 10 մետրից, 21 մետրը փոքր է 31 մետրից։ 18 մետրը հավասար է 18 մետրի։ Վարժություն 160։ Արտահայտիր սանտիմետրերով սentիմետրերով արտահայտելու համար պետք է հիշենք մի պարզ կանոն 10 սentիմետրը հավասար է 1 դեցիմետրի հետևաբար 4 դեցիմետրը գտնելու համար պետք է կատարենք 4 անգամ 10-ը գործողությունը հավասար է 40 սentիմետրի 2 դեցիմետրը հավասար է 2 անգամ 10 սentիմետր հետեւաբար 20 սentիմետր 7 դեցիմետրը հավասար է 7 անգամ 10 սանտիմետրի, հավասար է 70 սանտիմետրի։ 3 դեցիմետրը հավասար է 3 անգամ 10 սանտիմետրի, այսինքն 30 սանտիմետրի։ Լարժություն 161։ Ձևակերպիր հարցը եւ լուծիր խնդիրը։ Առաջին դասարանում կա 7 աղջիկ եւ 4 ով ավելի տղա։ Քանի տղա կա առաջին դասարանում։ 7-ին գումարած 4, խնդրի լուծումը։ Երկրորդ դասարանում կա 12 աղջիկ եւ 4 ով κιչ տղա։ Քանի աշակերտ կա երկրորդ դասարանում։ Խնդիրը կդառնա երկու հարցանի։ Նախ կգտնենք տղաների քանակը։ 12-ից կհանենք 4, կստանանք 8, եւ հետո 8-ին կգումարենք 12 եւ կստանանք դասարանում ընդհանուր աշակերտների քանակը՝ 20։